Բարի գալուստ անկրկնելի Las Vegas։ Հենց այս գովազդային վահանակով է դիմավորում Las Vegas-ն իր այցելուներին, սակայն նրանցից քչերն են տեղյակ, որ լուսավոր Las Vegas-ի կողքին գոյություն ունի մեկ այլ ավելի մութ Las Vegas, մեկ այլ իրականություն։ Shine a Light հասարակական կազմակերպության ակտիվիստի շնորհիվ Ամերիկայի ձանի նկարահանող խումբը հնարավորություն ունեցավ այցելել այս ստորգետնյա ջրահեռացման թունել, որը ծառայում է որպես ապաստան շուրջ 30 անտոն մարդկանց համար։ Նրանցից մեկը Քրիսն է։ Նա թույլ տվեց մեր նկարահանող խմբին տեսանկարահանել իրեն, բայց չցանկացավ հարցազրույց տալ։ Քրիսը քնում է հենց թունելի մուտքի մոտ և նրա պարտականությունների մեջ է մտնում նաև թունելի վերահսկողությունը։ Նա տեղյակ է պահում իր հարևաններին այցելուների մասին։ Խորանալով այս թունելի մեջ հայտնվում եք մի թաքնված ստորգետնյա աշխարհում։ Թունելի պատերին կտեսնեք գրաֆիտի, հատակին գորգ, այստեղ մենք ունենք էլեկտրականություն և ապրելու համար բոլոր հարմարությունները հոսող ջրից բացի, ասում է Թոնին, ստորգետնյա այս քաղաքի բնակիչներից մեկը։ Ես դեմ չեմ այստեղ ապրել, տան բարդ չեմ վճարում, ասում է նա։ Թունելում ապրելը բարդ չէ, Las Vegas-ում ապրելն է բարդ։ Ես ատում եմ այս քաղաքը, ասում է Թոնին։ Մենք այստեղ ասես մի մեծ ընտանիք լինենք, ասում է այս կինը։ Մեզանից յուրաքանչյուրն ունի իր պարտականությունները։ Ես, օրինակ, կերակուրն եմ պատրաստում և լվացքն անում։ Մեկ ընտանիքի պես ապրելը ունի դրադրական և բացասական կողմերը։ Բատն այն է, որ ինչ-որ պահից հետո սկսում ես հարմարվել այս ամենին ու քեզ լավ զգալ։ Իսկ ես հարմարավետություն չեմ սիրում, որովհետև երբ քեզ լավ ես զգում, նախընտրում ես մնալ այդ վայրում։ Այն դառնում է քո նոր տունը։ Իսկ ես չեմ ցանկանում այստեղ մնալ։ Ես ատում եմ թունելի կյանքը։ Ստորգետնյա թունելում կյանքի այլ կանոններ են գործում, և եթե չես հետևում դրանց, քեզ խնդրում են լքել տարածքը։ Հեռանալ։ Թունելի օրենքներից են մաքրության պահպանումն ու հարգալից վերաբերմունքը։ Քրեգը, ում մականունը քաղաքապետ է, այս ստորգետնյա քաղաքի ամենահին բնակիչներից է։ Նա այստեղ ապրում է շուրջ 7 տարի։ Քրեգն իր ապրուստը վաստակում է հարակից գոլֆի ակումբից դուրս թռած գնդակների վաճառքից։ Նա նաև այս թունելի միակ բնակիչն է, ով պետությունից նպաստ է ստանում, ամսական $800։ Նախկինում Քրեգը այդ գումարը վատնում էր կազինոներում, բայց հիմա փորձում է տնտեսել այն։ Փոլը նախկինում նույնպես այստեղ էր ապրում։ Իմ կյանքում մի պահ եկա, որ հասկացա, որ հոգներ եմ թմրադեղերից։ Հասկացա նաև, որ կյանքն ավելի կարևոր է, քան այն ժամանակավոր հաճույքները, որը ես ստանում էի թմրադեղերից։ Այդ որոշումը կայացնելուց հետո իմ կյանքը կտրուկ փոխվեց։ Այժմ Փոլը աշխատում է Shine a Light հասարակական կազմակերպությունում։ Նա հաճախ է այցելում իր ընկերներին այստեղ, նրանց մաքուր հագուստ, ներքնասկեստ և առաջին անհրաժեշտության պարագաներ բերում։ Այս նույն կազմակերպությունը օգնում է նաև բոլոր անտուններին, ովքեր ցանկանում են հրաժարվել թմրադեղերից։ Փոլի խոսքերով ինչևէ նրանցից շատերը այս պահին դեռ պատրաստ չեն, քանի որ նրանք արդեն հարմարվել են այս կյանքին, ասում է նա։ Նրանք այստեղ ունեն ամեն ինչ բացի հոսող ջրից, շուտով կարող է այդ հարցն էլ լուծվի, բայց իմ խնդիրը նրանց այստեղից դուրս հանելն է ու փորձել ցույց տալ, որ թունելի վերջում միշտ լույս կա։